երիտասարդությունից խոսեցիք, այո, ցավոք մեր երիտասարդության մեջ տարածված է այդ աղետալի իրողությունը, բայց նաև մենք ունենք օրինակ Դավիթի եւ Միքայելի նման տղաների 18-ամյա երկորյակ եղբայրները, որոնք վերջերս Նիկոլ Փաշինյանից պահանջում էին չփոխել հայ առաքելական եկեղեցին եւ ցավոք այսօր Դավիթի 2 ամիս կալանքի տարան։ Խնդրեմ ես ասացեք տեսակետ այն բարակայում, որ ակնհայտ է, հիմա տեսանյութեր կան, որ ինչպես են առաջինը Դավիթին հարվածում նույն եկեղեցում։ Խնդրեմ։ Ուրեմն հատեն մենք բոլորս գիտենք, որ ասմատը բանակական տես Հայաստանի հողերը հանձնեց, հայոց պատմությունը ուզում է ասում է գոյություն չունի եւ ինչպես նաեւ բան Մադենատարանի դոնորենը կորձանեց, քանի որ հայոց ցեղասպանության մասին նյութ է արել, Սյունգայթին նյութ է արել եւ ատենք մի դարիմն է ինչ հայ առաքելական եկեղեցիի թեմ Բայկարը ուզում է Էջմիածինը կանտել, մի բան որ թուրքերը նույնիսկ չեն կարողացել, մոնղոլները չեն արել, արաբները չեն արել, ասմատ ներսից ուզում է եկեղեցիի թեմ Բայկալը եղեր Գաթողիկոսին թուրին չի գալիս, ապա մեկը քու ընտանիքիդ բամությունը մենենք մեզի Նիկոլ, մեկը մեզի մեկ հոմոր բամությունը, տեսնեք քո մայրը ով է, ատեն գիտենք քո հայրդ քո մասին ինչ է մտածում, ատեն ընդդու վաղուց ասել է Մի հատ ասեք քո գինը ով է, քո երեխաները ով է, թմրամոլ, ալկոհոլիկներ, մի հատ չես կարողացել, մի հատ դղամը թասի արագել, մեկ հատ շնորհքով աղջիկ մտասի արագել, չես կարողանում Աննայի նման գինը շնորհքով բայել, քանի դու շնորհք չունես, քանի քո արժեքները չկա, մաթու արժեք չունես, հայու արժեք չունես, այս ժողովուրդը պիտի կա ու թքե քո նմանների գերեզմանները, քո եւ քո հատ որոլատ խավ Ալեն Սիմոնյանները Միսերին ինչ որ են նրանց անունները նրանք հայ ժողովրդի ինչքան երդասարտներ ինչքան Փակած Սրբազանը Միքայել Սրբազանը բոլորին մի բան գտնում են շինցուփաներ եւ փանդարգում են հապա իրենց ինչեր են անում ինչ խաթախություններ ինչ օրենքներ են խախտում իրենք հարստացնում են մի հատ նայեցեք աս Ալեն Սիմոնյանը ինչ տունի մեջ է ապրում Միրզոյանը ինչ է եւ մնացած բոլորը ինչ տունի մեջ էին ապրում 7-8 տարի առաջ եւ ինչ դուների մեջ են ապրում բոլորը հարստացել են բոլորը թալանում են եւ ասմաթիկը աս բոլորը իրենք ասպես բայկարում են քանի գիտեն աս բոլորը եթե իրենք չնդվեն աս բոլորը ճուրիերս բիդիկա եւ ժողովուրդը բիդկիտնա թե նրանք նույնքան քողավազակ են քան ովևէ մեկում որ իրենք քողավազակ են գոչում ուրեմն աթարությունը դուք նաեւ գիտեք գներեք բայց դուք նաեւ գիտեք ասկե ինչը դարի առաջ էր ինչ էր հայդարարերը որ ինչ թադավոր ինչ թադախած իր համարցակություն ունենա վարչապետին լսել չի լսելու ուրեմն ասպես որ մեկ ժողովրդավար երկրի մեջ վարչապետը գասե որ թադավորներուն թադախածներուն հրահանգ է տալիս որ ասի սրան փածեր պակալեցեք ասի արեք այդպեսի բան չի գա ժողովրդավար երկրի մեջ թադավորը վարչապետը ոչ մի թադավորի ոչ մի թադախազի հետ իրավունք չունի գապվելու եւ ասելու թե ասարեք ու անարեք եւ ինքը ու ով որ իթեմը բանի անում ցերպակալ տալիս է ադիկա ասի սա ժողովրդավարություն չէ սա դիկտատորություն է սա հանցակորձ իշխանությունն է սա սահմանադրությունը չի հարգվում օրենքը չի հարգվում բայց ասմատիկը որոնք այսօր ցերպակալվել են եւ անցած դարիներին նրանք իրենց արժանի հարկանքը այսօր ստանում են եւ աբակա սերունդներին քանի որ իրենց համար բադիվ է ասպեսի դագանքի մգողմից ասպեսի թավաժանի մգողմից մեղադրվել է եւ ցերպակալվել է բադիվ է գազեմ Փակրած Սրբազանն այդպես ասել է եւ ճիշտ է քանի որ աստա հա այո, իրենքն են հանցակորձը, իրենքն են թավաժանները, իրենք են քողավազակները, իրենք են վախկոտները եւ աս բոլորը անոնք որոնք չեն հավատում այսօր օրը պիտի կա փաստի բոլորն փաստորեն պիտի աբացուցվի որ ասմատիկը թավաժանել են այ ժողովուրդը թավաժանել են Հայաստանը եւ ինչքան թալանել են այս երկիրը որքան փող են յուրացրել հողեր չգիտեմ ինչ շենքեր այդ բոլորը հրաբարակվելու եւ այս ժողովուրդը սկսավի մսելու որ ամոթ բիդսկա որ դարիները շարունակ խապվել է մի հատ հիմար մատումը գողմեն բայց նաև մենք տեսնում ենք այս օրերին հզությունների նախաշեմի Նիկոլ Փաշինյանը իր ավտոբուսով եւ ինչ հատկանշական պարոն Սասունյան ըստ էության այդպես կա էլի բացառիկ ճշմարտություն վերջերս երբ կանգառում կանգնած նստենք հերթական ուրախ ավտոբուսը եւ
ընթացքից գալիս է 47 համարի ավտոբուսը, որը տանում է դեպի Եռաբլուր։ Այո։ Այսինքն այն իրականություն, որում դուք հասցրել եք հայ ժողովրդին։ Ու այս ամենը, այս իր պահվածքը, այդ ուտել, պտտվել, արցախցի կնոջ վրա երկար ներկայացել մատ թափտալ գործ։ Հերոսի աղջիկը, այո։ Հերոսի աղջիկա եւ արցախցիներին փախածներ անվանել, այս ամենը ինչի դրսևորում է։ Փախողը նախ եւ առաջ փախողը ինքն է, ով որի Հայաստանի բանակին չի զարայում եւ բանակից փախուստ է դվել, ուրեմն ադի շատ բան ասում է թե ինչ օրագի մատմն է ինքը եւ ես տեսնում եմ ուր որ եթե մատիկ իրեն երեսը չեն ուզում տեսնել ամբողջ աշխարհում մեկ Հայաստանը խայդարագել է հայացքը խայդարել է բոլորը ուղղակի գաբիկ մնե ուղղակի դիբիլ դքետ անասում մնե ուր որ եթե հայ ժողովուրդը խայդարագում է ուր եթե Ռուսիա Ամերիկա Եվրոպա ուր եթե մատիկ նայում են ասում ձիզաղում են որ ասպեսի մի մատ Հայաստանի վարչապետ է եղել ժողովրդին խափել ամեն կետնի վրա ես հավատում եմ այլևս որ ժողովուրդը դեսնում է ասոր ինչը լալը իր աղդոդությունը իր խափեփայությունը եւ իր բոլոր ցանկը վախկոտ եղած մատնը որ ովևէ բադվական բան չի արել իր ցանկի մեջ մի օր ցանկում չի ապրել որ աս մատը ճշմարտություն է խոսել մի օր թասիբով ցանկ չի ապրել եղել է փոլ Փարիսին իմաստով համբալմը որ հայ ժողովրդին ու Հայաստանին խայդարագություն է պատճառել եւ ասմատը ես վստահ եմ ասմատը հայոց պատմության մեջ բացարձակապես ոչ մի հարկանքի չարժանանար քանի որ ասմատը մեր հերոս տղոց լա անցյալի զոհվածների կամ ապրողների ուղղակի անհարկում է ասում է փախածն արա թունես փախել բանակից թունես փախել 50 տիկնաբահների յետև գատնած գիների թի վրա քորում ես արա ինչ տեսակ մատեստուն հայ դղամատը գանած հաճև խոնարում է հարկում է դղամատը սուտ չի խոսում դղամատը բանակ է զարայում դղամատը ջագադը փած է ջամփաները քալում իսկ դու բոլոր էությամբ վախկոտ բանդի մեջ նույնիսկ թասիվով չի կարողացել եղել է մատնիչ եղել է բոլոր բանդարգալները իրեն վրա ծիծաղել են ոչ մի հատ մեկը լա փետի մեջ լա այս հայ փողոցը քալող ոչ մի հայ ու արժեք ունեցող մատմատուն չի կարող հարկել քանի որ արժանապատվություն չունի վախկոտ է սրախոս է աղդոտմատ է եւ Չիգա իր մեջ ոչ մի արժեք մը չիգա գներեք գրկնում եմ շարունակ, բայց ոչ մի բադվական բան չիգա ատմատու մեջ, ոչ մի հայ դղամատու արժեքներ չունե։ Ուզում եմ ասել եւս մեկ անգամ եթե առանձնացնենք ինչու պետք է չընտրել սրանց, բայց այս ամենին զուգահեռ պարոն Սասունյան, իրենք ինքնավստահ են, որ այսպես են իրենց պահում, թե գիտակցում ունեն ինչ աղետ են վերել հայ ժողովրդի գլխին եւ դրանով այս վախերով է պայմանավորված իրենց այս պահվածքը։ Իրենք բան ինչպես ես ինչ ամբադիվ ինչ վախկոտ մատ կա աշխարհի մեջ իրենք չեն հավատար որ իրենք ամբադիվ են ինչ վախկոտ մատ կա չի հավատար որ ինքը վախկոտ է ասմաթիգը բոլորովին արժեքներ չունեն ասմաթիգը իրենց քոյությամբ խայդարագություն են պատճառել ասկու հայրենիքի միակ բադվել են բادرազներ ջագադամադեր միան սուդ են խոսել միան խայդարագություն են բերել մեր ասկի գլխին ուրեմն ասմաթոց մեջ ինչ կա բադվական ես չգիտեմ մի հատ բադվական բան չունեն բոլորը խափեփա սդուկ համբալներ որոնք նայում ես մի հատ արժեքը փորձում ես գտնել իրենց մեջ չկա այդ արժեքը չկա հայու արժեք չունեն ասմաթիգը Թուրքերը ինչպես անցյալներն շատ ասել եմ թուրքերը քեֆ են անում որ ասպեսի մի դիբիլ ասպեսի մի վախկոտ մատ Հայաստանի վարչապետի աթոր է բահում որ իր շրջանակը բոլոր անունները բոլոր գիտեք այդ բոլոր իրենց խավը մեջ են մի հատ դղամարդ չկա մի հատ թասիմ ունեցող մեկը չկա իրենց մեջը եւ իրենց արժանի իրենց արդարությունը որոնք ոտնագողում են սահմանադրությունն է օրենք է եւ հայու արժանապատվությունն է այդ թադավորներուն թադախազներուն որ այսօր հրանքներ տալիս են որ օրենքներ խախտեն ամեն մարդկանց փանդարգեն այդ նույն թադավորները պիտի կա իրենց պիտի փանդարգեն օրմի այդ օրենքը որ իրենք խախտում են այդ օրենքից իրենց փախուս չկա արդարությունից Ինչու պետք է ժողովուրդը գնա ազգային ուժերի հետևից Քանի որ ժողովուրդը հայ ժողովուրդը երկար պատմություն
ունեցող ասմն է մենք այո ես կհասկանամ անցյալին շատ սխալ բաներ է եղել ժողովուրդը հիասթափված էր ուզում էր նոր մեկը կա եւ եկավ այդ նոր մեկը եւ դες հայ ժողովուրդը հիմա տեսնում է որ ինչ տեսակ մեկը նայադի եւ գխորին որ ատեն ինձ շատ մատիկ ասել են որ իմ շրջանակի մեջ որոնք ինչպես կասեն նիկոլական են եղել հիմա զզվել են ասմաթուց զզվել են իր գաբիգությունից, իր վախկոդությունից, իր սդերից զզվել են բոլորովին եւ այլևս ես վստահ եմ իրենց այլևս երրորդ անգամ լալով նույն սխալը չեն կործրած գազեմ ասիշխանության վերջի եկել է ասիշխանությունը բադասխան դալու է իր բոլոր արած խապեպայությունների, քողությունների ու թավաժանությունների եւ իրենց համար փախուս չկա եւ իրենք լավ գիտեն եւ հիմա վստահ եմ գիտեք ժողովուրդն ա տեսնում է ինչ խաթախություններ անելու են որ ասնդությունները շահեն մատած սուտ խոստումներ են դալու գաշակներ են վճալու մարդկանց 5000, 10000, 20000 փող են վճարու որ երթան իրենց ցանդան մերած մատերու անուններով քվեներ են բան անելու այլ ինչ խաթախություններ անելու են որ իրենց վնեն քանի գիտեն եթե իրեն չվերնդրվին եւ չպիտի վերնդրվին որ արդարությունը իրենց արդարությունից փախուս չկա իրենց համար ինչ պետք է անեն ազգային ուժերը ազգային ուժերը պետք է միանան ինչպես գիտեք մատը 7 տարի է հայ ժողովուրդն է գիսում Հայաստանցին Արցախից Արցախցին Սպիրկայից Սպիրկայը Հայաստանցից մեր ժողովուրդը 8-10 բաժիններով է բաժանել ղեկավարը աչյան է ղեկավարը միացնող ուժ է ղեկավարը ասկը գմիացնե ասկից լավակույնը դուրս կբերե փոխանակ գիսելու գողոպդելու խապելու դալու եւ ժողովուրդը 10 բաժիններով վերածելու ուրեմն Բեկի ղեկավարը ով ալլա ինձ համար ես ասել եմ ասկի առաջ Քոչարյանն է Սամվել Ղարաբեջյանն է Զարուկյանն է ես երեքինա շատ հարգում եմ եւ կհավատամ որ նրանք երեքնա շատ թասիբով արժանապատվության դեր մատ են եւ երեքնա անմիջապես աշխատեն հայ ժողովուրդը միացնել սպիրկ հայրենիք եւ ամեն ինչ եւ նրա մեր փրկությունը դրա մեջ է մեկ միանանք եւ ես կասկածություն եմ որ նրանց որևէ մեկը որ ընդրվի վարչապետ որ նրանց առաջին գործը հայ ժողովրդի միացնելն է քանի որ որևէ հայ որ ասկու հայրենիք կսիրե խելք ունե թասիբ ունե նա գիտե որ այս ժողովուրդը որ միացնենք մենք ամեն ինչ կարող ենք ամեն հրաշքա կարող ենք գործածել Սփյուռքին անդրադարձակ այո նրանց գալով առաջին բանը որ եղավ նա Սփյուռք Հայաստան Արցախ պարակտումն է եւ այսօր մեր Սփյուռքը ինչ ունի անելու պարոն Երեք սպիրկը ատկան հիասթափվել է նրանք այլևս շատեր ես քանի հոգիներ գիտեմ որ ասում են այնքան անեն որ աս դիբիլը վարչապետը ես Հայաստան չեմ այցելի ատկան հիասթափվել են աս մատը խայդարագություն է Հայաստանին աս մատը խայդարագություն է հայ ասկին դժվար է ավտալ որ մի Հայաստանի մի վարչապետ գասկածի տնե հայ ցեղասպանությունը հայոց բամությունը Արցախի Հայաստան լինելը վաղը մի ասմատը եթե ընդրվի ասված չնե վաղը ասե որ Սյունիքն է մերը չէ գասե գասեն նշտեն է սփրգել Սյունիքը նշտե չլար Սյունիքն է թուրքերուն գլար Նախիջևան ատեն ասել արևմտյան Հայաստանի մասին ասմատում որ մնա միա միթե Իջևանը Հայաստան է իր համար ուրիշ բան չկա միթե Ադիա գասկադի միթե ադիա դա ասմատը թուրքերու թիվ 1 կորզակալ է սա ասոր ու անոտ կորզակալ է գոչում այ դիբիլ թուն ես կորզակալը եւ թուն Հայաստանի թշնամի կորզակալն ես թուրքերու կորզակալն ես թուն եւ քո at բոլոր շուրջիտ մատիկները բոլոր ծախված դրամաբաշտ դիբիլները հայու արժեքները զուրկ ուրեմն բանը իմա չգիտեմ ինչ բարեր գործում եմ քուֆուր չդալ գներեք ես չեմ սիրում թավաժանների քողերի հաստեին հարկանքով խոսել ես այդպեսի մատի ինգեներս կիսան համպի քուֆուր մի դալ ինչ ուզես ասե ես ասում եմ ոնց թավաժանի հաստեին խոսիմ եւ քուֆուր չդամ քանի որ նրանք այդ քուֆուրին արժանի են քուֆուրը վատ բան է բայց եւ ճիշտ հաստեին ողված ադիգա լավ քուֆուր է ուրեմն գներեք բայց ասմատը ոչ մի հարկանքի արժանի չէ, ոչ մի թասիբ չունի, սդախոզ, քող ավազակ մատմն է եւ ես հավատում եմ, որ այս ժողովուրդը զզվեր է իր
քբ գոչված ինչ որ գոչվում են նրանք աս բոլոր խավի անունները չդամաս դիբիլները քողերը որ բոլորը թուրքի կորզակալներ են եւ ես չեմ զարմանար որ իրենք բադաստություններ են ադել որ մեկ որ ընդդություններն չի վերդեն դրանք ամեն Ամերիկա, Ֆրանսա եւ չգիտեմ ուդերները փախուս պիտ կորզեն, քանի որ գիտեմ որ իրենց վերջը գալիս է։ Սակայն դժբախտաբար իրենց աթարությունից փախուս չգա իրենց, այս ժողովուրդը պիտի բաճի իրենց, պիտի փնե իրենց բերը իրենք at նույն թադարանների մեջ, որ մեր հերոսներին, մեր դղեկին թադում են at նույն թադավորների արժեվ եւ at թադավորներն որ իրենց պիտի թադեն եւ իրենց փախուս չգա աթարությունից։ Մեզ հասնելու արժանի պատմություն է, իրողություն է, ես կուզեմ ես մասով ունենք մենք տեղեկություններ ձեր կյանքի դրվագներով պայմանավորված եւ ինչ կուզեք փոխանցել։ Ուրեմն գազը մատեն շատ էր գիտեն մանրամասնությունների մեջ որ երդասատ կյանքից մաս եմ գազմել զինյալ բայկարին եւ Ամերիկայի մեջ եւ սերբակալվել եմ եւ 40 տարիներ Փեթում եմ մնացել 19 տարեկանից մինչև 50 տարեկան իմ համար ինչպես ամեն հայի համար եւ ամեն հայ դղամատու համար ամեն հայուի համար կյանքի մեջ կարևոր է ասկ սիրել հայրենիք սիրել աթարություն սիրել եւ ծառայել այդ բոլորին միան ամեն մատ ասում է ես հայրենասեր եմ ես մնայում եմ ինչ ես արել ասկիտ համար եթե հայրենասեր ես ինչ ես արել հայրենասերությունը ավելոտ խոսքեր չեն մատիկ ասեն գերած խմած դղա յադ ինչ նշանակում է գերած դղած խմա ասելու դեղ այսինքն քեֆ արած է նույնիսկ հանցակորձներուն ասում են թասիբով դղա է գերած խմած մարը չէ ինձ ասե դու ինչ ես արել ասկու հայրենիքի համար ա դե կարևոր եթե ասկու հայրենիքի համար ոչինչ չերա ես գերածի դա խմածի դա թքեմ ադիգա ինչ հայմը նշանակում է սիրել ասկու հայրենիք եւ ծառայել ասկու հայրենիքին Ես ինչպես շեղեցի մի րոպե գներեք, ուրեմն Փեթում երկար տարիներ Փեթում մնացել եմ եւ 40 մոտ 40 տարի եւ 4.5 տարի Հայաստան եմ գտնվում եւ իմ սդի մեջ մի հատ եթե գներեք շեղելուս, բայց իմ սդի մեջ մի հատ մեծ ցավ մգա որ իմ Փեթ գտնված տարիներին վերջին 13 տարիներին ինչ որ 50-60 հատ օրակիրներ եմ գրել Այսինքն 6-7-8 հազար էջեր եւ այդ օրերին թշպախտապարոս մի հատ աղջիկ մգար, որու այդ սիրահարված եմ ասեմ եւ այդ օրակիրները իրեն ուղարկում էի ոս մադենաթալաներ աշխատում իպտե քրող էինքը եւ Հայաստան կալուց իդ տեսա ինչ անդանելի բնավորության դեր մեկն է եւ միան գրծա մեգուգես ամիս մնալ իր հետ եւ բաժանվեցի Եվ որ փորձեցի այդ օրակիրներս իդ վերանց ցերկ բերել լուր ասել է ինձ որ իբտե մատկանց ասել է թե այդ 50-60 օրակիրներս այրեր է քանի որ իրեն թողեցի այսինքն ես գուսամ թե ադի սուդ է խոսում քանի որ ինքը չափեն ավելի սդախոս մնե եւ եթե ինքը քրող մնե ովևէ քրող նույնիսկ ամենացած մագատագի գիտե որ Ոևէ մեգումը քրած այրելը հանցակորձություն մնե, անբադվություն մնե եւ նա մանավանդ քաղաքական փանդարգալիմը ինչ որ 60-50-60 օրակիրները հազարավոր էջեր գուսամ այդ բանը չի արել եւ այդ օրակիրները այդ թուրքա որ ինքը իրական այրել է ես իրասեին մի քանի խոսքեր գասեմ որ ինքը այդ խոսքերը լսելով թե ինչպես կհիշվի հայոց բամության մեջ որ հայ քաղաքական փանդարգալիմը գրած 6-7 հազար էջերը այդպես այրում է եւ ոչ միեղ իրեն շատ մատիկ իրեն մանավանդ քրողներ իր ասեին ինչեր են ասելում եւ ինքը վստահ եմ որ բիծ սղճա իր արածին ուսամ չի արել անշուշտ եւ ուսամ շնորհք ունե վերաթարցնելու իմ քրազները ինքը չէ քրած ինձ եմ պատկանում ես եմ քրել այդ բոլորը եւ ուսամ թե այդ քրազները վերաթարցնե գներեք բոլորի որ անձնական բանը պատմեցի, բայց բանը ասիգա շատ կարևոր բան մնե իմ համար եւ ինչպես էսի 13 տարի խուցի մեջ նստած ես այդ օրակիրները գրել եմ եւ ուսամ այդ անունը չիդամ, փորձում եմ չիդալ, ուսամ շնորհք ունենա այդ օրակիրներս վերաթարցնելու։ Շնորհակալություն։ Շնորհակալում բոլոր ժողովրդին, ժողովուրդ ջան
ես իմ բոլոր կյանքս ցեզ եմ նվիրել, Սուրբ Հողին եմ նվիրել, խնդրում եմ ցեզ սդախոսներից, դագանքներից չհավատաք, ասմատուն միադավոտ դուք ցայնդակ, դուք ձեր երեխաների, ձեր ընտանիքների, քալիքսերուներու աբական վերացնում եք։ Վախկոտ մատը Թուրքի կորզակալը չի կարող լիներ Հայաստան մեր ճակատագիրի գերեք, խնդրում եմ կացեք, ծեր ցայանը դվեք, ովևէ մեկին բացի Նիկոլ գոչված դագանքիդ, սդան շնորհակալ եմ։